2022 թվականին օտարվել է 27 միլիարդ դրամի պետական 16 գույք։ Մասնավորեցման յենթակա 25 անշարժ գույք╚ դերարկա է։ Տարածքային կառավարման եւ յենթակառուցվածքների նախարարության պետական գույքի կառավարման կոմիտեի աշխատակազմը վարչապետ Նիկոլ Փաշինյանին զեկուցել է 2022-ի գործունեության հաշվետվությունը։ Ըստ որի, անցած տարվա ընթացքում զգալիորեն ավելացել է մասնավորեցման յենթակա պետական գույքի նկատմամբ պահանջարկը։ Մասնավոր ներդրողները պարտավորվել են հստակ շահագետներու իրականացնել 84 միլիարդ դրամի ներդրումային ծրագրեր։ Վարչակալության տրված պետական գույքի դիմաց 2022-ին հավակագրվել եւ պետբյուջեի վճարվել 11 միլիարդ դրամ։ 2021-ի համեմատ 200% ով ավելի է։ Հաշվետու ժամանակահատվածում օտարման է ներկայացվել տրանսպորտային 220 միջոց, որից օտարվել է 101-ը։ Անդրադարձ է կատարվել նաեւ ոլորտում իրականացված համակարգային բարեփոխումներին՝ պետական գույքի անհատույց օգտագործման, ներդրումային ապարտավորությունների կատարման նկատմամբ հսկողության, պետական գույքի վարչակալության ոլորտներում իրականացված փոփոխությունների Խոսվել է էլեկտրոնային աճուրդի համակարգի ներդրման, գույքի ներդրման պետական ընկերություններ ստեղծելու աշխատանքների մասին։ Պետական ղերտեշությունները վարτσակալված տարածքներից պետական շինություններ տեղափոխելու արդյունքում ակնկալվում է Խնայել ավելի քան 300 միլիոն դրամ։ Քննարկվել են նաև այս տարվա անելիքները։ 2023-ին Պետական Գույքի Կառավարման Կոմիտեին ամրացվելու տրանսպորտային 7654 միջոց, 500-ը օտարման ենթակա։ Առաջին ամսվա ընթացքում արդեն օտարվել է 60 տրանսպորտային միջոց։ Հիմնական քննիրը Գույքի Արցուն Ավետ օկտագորձումն է ասել է վարչապետը՝ հանձնարարել մշակել առանձին հարթակ, որտեղ ներկայացած կլինի մասնավորեցման ենթակա պետական անշարժ գույքը։ Մուշեղի Սախանյան, Լուսինե Գրիգորյան, լուրեր։